Վերջերս եկեղեցի-պետություն բախման արդյունքում համացանցում բազմաթիվ հոդվածներ են լինում։ Նյութերից մեկի տակ կարդացի այսպիսի մի մեկնաբանություն։ Հեղինակը կին էր։ Գրել էր. «Կաթողիկոսին երեխա Աստված է ուղարկել, մի խառնվեք Աստծո գործերին»։ Կարդալով հիշեցի, որ մի քանի տարի առաջ համացանցում երեք մահմեդական կնոջ զրույց էի լսում։ Կանանցից մեկը ասաց. «Բայց ախր ինչպե՞ս Մուհամեդը ամուսնացավ 6 տարեկան Այշայի հետ»։ Այո, Մուհամեդի կանանցից մեկը 6 տարեկան էր, երբ Մուհամեդը ամուսնացավ նրա հետ։ Կարծեմ իր ընկերոջ դուստրն էր։ Մյուս կինը սաստեց այդ կնոջը, ասեց. «Մի խառնվիր Աստծո գործերին, Աստծո գործերը անքննելի են»։ Հետաքրքիր է, որ մարդիկ հավատում են Աստծուն, բայց Աստծո անվան տակ տարբեր զանցանքներ են գործում։